يتم من شبان كم لسات لناس تيس ساش خروم تشكم ميفنوين كاكام انشاليني كاكام اورا لينم كاكام يتم من شبان كم يس كوراتات لينم يتم من شبان كم لويسد مارات ليني Վերջին հույսդ քամին առած տարած լինի, առանց լույսի կգամ, ես այս անգամ կգամ, մենության մեջ լացող երկիդ վրա, եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ դու մեղ կարած լինես, և համարած լինես, որ այս աշխարում չկամ, եթե մինչև անգամ հողս մաղած լինես, Եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ վտարած լինես, վեր հուշերիդ վերջին խոնավ քարանձավից միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, և կճչաս հանգարց տարօրինակ ցավից, կգամ գլուխ գլխի ու ձերկ ձերքի կտանք, լաց կլինենք մեռած մեղքիդ վրա, եթե մինչև անգամ հազար սարի հետև հազար կապով կապված խաչով խաչված լինեմ, տքնած տանջված։ Եթե մինչև անգամ լսած լինես, թե ես այս աշխարում չկամ, միևնույն է, կգամ, ինչ էլ լինի, կգամ, Ուր էլ լինեմ կգամ, եթե մինչև անգամ ես կուրացած լինեմ, եթե մինչև անգամ լույսդ մարած լինի, վերջին հույսդ քամին առած տարած լինի, առանց լույսի կգամ, ես այս անգամ կգամ, մենության մեջ լացող երկիդ վրա, Եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ դու մեղ կարած լինես, և համարած լինես, որ այս աշխարում չկամ, եթե մինչև անգամ հողս մաղած լինես, եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ վտարած լինես, վեր հուշերիդ վերջին խոնավ քարանձավից միևնույն է կգամ, Ինչ էլ լինի կգամ, և կճչաս հանգարց տարօրինակ ցավից, կգամ գլուխ գլխի ու ձերկ ձերքի կգամ.